Արդեն հայտնել էինք, որ դերասանուհի Անի Երանյանը, ով տևական ժամանակ է ինչ բնակություն է հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, օվկիանոսից այն կողմ հանդիպել է իր երկու տատիկներին։ Անին խոստովանել էր, որ 3 տարիների ընթացքում իր ընտանիքի անդամներից եւ ոչ մեկին չի տեսել։ Տատիկներս մեկ ամսով են եկել այստեղ, չեմ հավատում այս երջանկությանս եւ չեմ էլ կարող նկարագրել, թե ինչ անսահման է այն։ Էմոցիաների պիկը կադրից դուրս գրել էր Անին։ Արդեն օրերս նա Instagram-յան իր էջում նոր ջերմ լուսանկարներ էր հրապարակել տատիկի մասնակցությամբ, դրանցից գրելով. «Հավերժ գրկումդ, մանուկ եմ տատիս»։ Աշխարհի ամենահամով Պամյոլ Բադյոգը Մեդինանի Երանյան Երեխեք Երանյանս խոհանոցում Մեռնեմ ջանին Դեր մի կյանք Համով բաներ եմ սպասում Ունի ցնում դա Ինքը քաղաքից դուրս է ու չգիտի որ մենք եկել ենք իրան սուրպրայզ անելու Կյուրեր գնացել։ Ջպտա։ We'll be right back.
Սառան հյուրը եկել։ Կոֆեն ու Անին։ Սև մաքսիմալ ինչքան կարաս Զեյթունից։ Սև կոֆեն, սև Անին ու այո։ Քյուտ բաժակը։ Հետաքրքիր բան եք առաջարկում, ինքս մտածել եմ այս մասին եւ շատ հնարավոր է որ նմանատիպ ծրագիր լինի։ Միջայլոց շատ հետաքրքիր է, որ լինում է, չի լինում է, եղել է ընդամենը մեկ հաղորդում, որովհետև այդ շրջանում սկսվեց պատերազմ, COVID, և մենք սոգտվեցինք նկարահանումները, ու հետո շարունակեցինք ինչ-ինչ պատճառներով, բայց այդ մի հաղորդումից հետո հիմա ինձ մոտ բավականին շատ են լինում է, չի լինում է հետ կապված հարցերը, որ մարդկանց ֆորմատը շատ է դուրեկել։ Ես անպայման հաշվի կառնեմ։ Ողջույն, սիրելի ընկերներ, հուսով եմ լավ եք, բազմաթիվ նամակներ եմ ստանում իմ ակտիվ չլինելու հետ կապված, բայց դա ունի իր պարզ պատճառաբանությունը։ Վերջին դեպքերը բավականին ուժեղ տապալեցին ինձ հոգեպես և ֆիզիկապես, ամեն մի երիտասարդ հոգու գնալուց սենց տապալվում ես, ապանձվում ես ու դա շատ նորմալ երևույթ է։ Դժվար է գիտակցել, որ մահը երիտասարդացել ա ու կա կյանքը շատ կարճ է, բայց կյանքի օրենքն այդպիսին, պետք է քեզ հավաքես ու ապրես։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ երեք Մալենայի վերջին էպիզոդներ ձեր ջերմ խոսքերի և բարձր գնահատականի համար, իզուր չենք աշխատել։ Բացարձակ ոչինչ չկա փոխելու, ամեն ինչ շատ լավ է։ Չեմ գտնվի ռոմանտիկ և չեմ ասի, որ սերը զոհեր չի պահանջում, որովհետև դա այդպես չի, բայց հստակ ինչ-որ բաներ ասել, որ սա ես ինչ բան պատրաստ եմ զոհաբերել, ես ինչը չէ, չեմ կարող հիմա ասել, որովհետև դա երևի լինում է սպոնտան։ Ժամանակին կասեի, որ չեմ ների և չեի ների, բայց հիմա չեմ ուզում մեծ-մեծ խոսալ, որովհետև խոսքը ուժ ունի ու ես ընդհանրապես չեմ ուզում ասել մի բան, որ հետո կգա գլխիս։ Բայց մի բան հստակ գիտեմ, որ անգամ եթե դավաճանությունից հետո հարաբերությունը շարունակվում է, այդ հարաբերությունը երկար կյանք չունի։ Հենց եմ կարծում։ Անչափ շնորհակալ եմ ձեզ և մայրիկին, համբույրներ։ Երևի թե ավելի հաճելի բան չկա, երբ քեզ անծանոթ մարդկանց կարողանում ես մոտիվացնել։ Շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ։ Իրականում չունեմ սիրած ուտելիք, այլ ունեմ սեր ուտելիքի նկատմամբ և տանել չեմ կարողանում ուտել հաց են մարդկանց հետ, ովքեր շատ անհաղորդ, դանդաղ և ոչ ախորժալի են ուտում, այնպես որ համով ուտելիք։